աշխարի մասշտաբով ասում են 3-րդ տեղն ենք այս մահացության ու ավարի վտարների պատճառով, որ մենք մեր քաղաքը ժողովուրդ է Հայաստանը։ Դե ինչ կկատարվի չգիտես։ Հարագության քերազանցումն է, երնավանց երիտասարդները, առաջնահերթ։ Անկախ են բանի չադերը, երթևեկության կանոնները լրիվ չեն տիրապետի այդ մեկ։ Որտեղ ուզենան, ինձ ձևի ուզենան, կռան կայնեն, կռան շրջադարձ կատարել, զիջել չկա, այդ հասկացողությունը չկա, սպետապորը իրանց համար կանաչ է մշտական։ Անուշադրություն, կամ խմածեն, կամ քնադեն, իրանք գիտեն, իրանք պետք է որոշեն հելին գործի, թե չելին գործի։ Խան վարորդներից որոշ, ասենք, դվիժենուն ծանոթ չէ, չի զիջի, կամ անկախ իրանից կայնի կամ մի հոգին մայթի վրա կայնածը կայնի դոր ճամպակուտա, հետևից կուկան մրդին հետևա։ Գայդարակ վիճակն է, որտեղ մենք օրենքին չէին տարգող ազգ ենք։ Քշել չիդեն, հին ավտոներ են, այդ զիլը թուլադրվեր գորել կապ զարգեց, քանի մարդու կյանք խլեց, 11 հոգու կյանք է խլել։ Ինչ համար է խլել, որովհետև անպետք ավտո է դիսպիսի սպիզատերած, դուրս գնաց ավտո է։ Հենց պատճառն է դիկե հիրանց անպտության հերեսից, արագություն, ամենակարևոր արագություն։ Որոշ մարդիկ կան, որ ենքան արագ են գնում, որ դես տրասի վրա մենք գնում ենք, ես ասենք 90-ից 100 տրասի վրա, բայց 100-ից ու շատ գալիս ավգուն են։ Ես երեկ չի առաջ օրը գնացել էի Սեպանավան մարդեի դարը, գալող մեկենան ընձի ավգուն էր, հայերա վերա։ Հետո այդ կալուս լայն կորավայրա երեկ է, զարգել էի Օպելի։ Նախ տասատուն, որպեսի աշխատում ինքը, որպես ասենք երտևեկության սենքում, ես դայի տասատուն ինքը պետք քնություն ազատենի, տարիների փորձ պետք ունենա ինքը, որպես բարորդ, նախ ինքը պետք ունենա ամենաքիչը երկրորդից առաջկարգի բարորդ պետք ունենի տասատուն, բայց դե գնացեք նայեք հլը, կայի առաջկարգի երկրորդ կարգի բարորդ, չէ, զուբիտելով, իրա սեպական մեկենա մտրել է Լինտեզյան, ինքը դարել է ավտո դպրոց դասատու։ Տղես գնաց 10 րոպեվա, 15 րոպեվա, պրավեն առավ եկավ, կյանքում ռուլի չէր նստել, փարկած, վերգու տարեք չէ, ես 18 տարեկանց ուժևն եմ ունեցել, մինչև մի կորուս սորունց կենեմ, որ գնստիմ, ոտկերս կաշխատին, բայց իրանորդ հիտողություն կենեց, հետո պավար ավելի սաղել ըտպես են, ընտես չէ, հենց սաղել այդպես էրով, այս էֆեկտը շատ են ու մարդիկ մեղք են, 11 հոգի կպատկերացնեք այդ փուշ եղավ թևեր։ Կարոնակարգելու տարբերակներն է, որ խստություն չեն մտնի, ես ճիշտ եմ ասում, ես ճանապարհն որ կառուցում են, չէ, Ազատանից այդ փակ է, նեղ ճանապարհ է, այնտեղ տված է 50 հարագություն, ասենք 30, որտեղ փողոցը նեղ է, չի կարելի ապգոնեն էլ դեմ, բայց գալից են ձևի ապգոնեն մտնում, որ այդ սրեշտի մեկենային ճանապարհ չկա, հետ մտնիկ առակ նրա ճանապարհ եղնի, այդ եղել արդեն մեկ երկուս դեպքեր, ու ես կան գնացել եմ, մեր պարետային եմ դեմի չի էլ։ Լավ տուգանքներ տենեն, ընպես տուգանք տենեն, որ դոնք պեժեցի, 10 րոպեվա տարբերություն են տամենը, 10 րոպեվա համար դոնչիտ կամ մարդու գլորդ։